Stemi araç nord, sırpazan her nergeutsiç, norin sırpozucum derder aram araçın ve apar ayrabedin, kerabaycar der vadır yarkakan pohanort, hay gatorge lipani hayoz, verabadveli nergeutsiç hay avedaragan hamanki, Hayastani Arabiyeçen Arkeli Tespaniye Tespanadan Ansagaz, Hoyta Büroyu Nergeyevsiç, Ye Büroyu Engerner, Nergeyev Nakhin Nakararner Ev, Yeresfokanner, Mecidanın Gili Gyogat Oygosutyan, Askayın Getronagan Varçutyan Aden Abed Yevantamner, Homi, Homenetmeni, Hamaskayini Getronagan Varçutyan, Adenabetner ve antamner Hayabantashaktsyan Hayastani Artsakhi yev Spyrki garyutsneru nergayatsichner Setahogen yev Rak kusaktsyan nergayatsich ungerner Hopenetmeni nergayatsichner Kakabetner Pedagan Arachin Garki Dunrenner Lipani Temi Askayan Varchutyan Yevaskayan Yerespokharan Jogovi Adenabetner Yev Antamner Khakhabedutyants Hay Antamner Yev Tagabetner Girtagan Mshakner Dunrenner Usutsichner Mdavoraganner Miutyants Nergayutsichner Parerarner Nahadak herosteru ընտանեկան բարականեր, ընկերուիներ, ընկերներ, տաշակցության նեցուկ կանքնող, երտաշակցության հավատարիմ համագիրներ, բադանիներ, երդասարտներ, հայապոական տաշակցության 132-րդ ամյակի այս ծորագդարությունը գկադարվի մեր ժողովրդի վերջին 100 ամյա պատմության ամենաճգնաժամային մեկ հանգրվանին առանց բարերը ձամձմելու եւ առանց կեղծիքի ասենք հանձնվեցավ Արցախը Վտանգված է Հայաստանի քոյությունը, վտանգված են միջին արևելքի քաղաքները, հողմահար եղած է Լիբանանը, հատուկ չանք կտապվի գացինահարելու Հայաստան, Արցախ, Սպիրկ երամիասությունը, հիասթափության ամբերը տարածված են ամենուրեք, հայը Հայ բահելու դասամյակներու ջիքերը գպախին օդարացումի արժեքներու եւ ավանդություններու քանդումի խորտ մոդեցումներու դեսագետներու դրսևորումներու եւ գասկաձելի թապանցումներու Մինչմեր Թշնամին Թուրքիան ոգի իբրին ամենօրյա գշրույթով Ձրակրված ծևով եւ փծախնդիր կորզացությամբ գշարունակե իրականացնել համատուրանական իր ծրակիրը եւ հայաչինչ իր մոլուցքը մենք գշարունակենք կերադասել անհատական քակատներ բարձրանալու մեր հևքը գահարված ենք հավաքականը հանուն գերձ իրադեսության Գամ քաղաքական իրավաշտության ապազգային թիրքորոշումներով զիջում է զիջում գնահանչենք առանց իսկ մտածելու որ ավարտը անխուսափելի անձնատվությունն է եւ բազմահազար նահատակներով գերդված ազատ Հայաստանի թրկացումը անվերադարձ կորուստն ու հայկականության խորտակումը Ումիչ Թուրքիան ամենօրյա հևքով Արցախեն ու Հայաստանեն անդին ոչ մեկ ճիկ կխանայե
Arapagan yergirderen Evropa, Harabayın tehüsüsayın Amerika, Avustralya, Asyagan çamakamaz te Afrikan yergirder, Daradzvaziris pürkü gazvagerbelu, finansavorelu, Ürakançür, Tırkagan hamakumpum, Türkiye daradzkayın şırçan, Yev Kerakül Şah nıgadelu, Menk, Zerdazal nıstad, Aravelakuyn barakayın amot hat hagastetsu çamp kıti denk, Ispirkı gbarak denk, Gımasta denk, Kakatler gıpın renk, Kakatajoğumler gıgazvager benk, Şo biznesi gışaruna genk, Garzelov, Da etpes kırdan krabı şahil, Ubahel havakagan uçun ıllalu merko uçuna. Ayo, anerk payoren, xorun tuzumov, sasumov, savov, xor mu daha kucam kresen kaysıyla gibi iravicagı. Yevgın aha desenk, nergayi gatsuteren aveli vıdankavor hankırvan tevagohel. U, bir işarun agenk dvay dil, vıdankavor gatsuteneru meç, Ağır nades fidelank an nakadeseli kordon tatsler u, yev hava kabar biri bardıving, yete göyer pek kordon sinen kuysa, degaranank mer havat ki meç, tatsing kabardan al, hayu merin kruçam, umordank hayu pazuga, gamki xizahutçuna, utuştamin et arjagadelu, arhavagan, Mer hayyan avantı. Taşlakçıçan don ne aysor? Uyete erpek soborenk taşlakçıçan ora haşvetçıçan arit nıgadel u haşiv dal merce ovurtin hosil ansoğ jamanagin gadarvat aşkadanki masin miye jamanak sagayen abelin orne Veraska statsman, vera prınçkumi, caven, ıngçvazutenen, hiyasaputenen, uhusakap vicagen tursiyellelu, vorbesi garenang vehoren abril, partsanal ketta karş yanken, desselov iragan uçun dergun beş şırçabadok baymanları, Համաբարձրան սրբակրումներով հարաճ ընդանալ դարձյալ մեկ ու միակ տեսլականի ամբողջական Հայաստանի ու ամբողջական հայության քաղաքարին շուրջ համախմբվելու մեր հոգին բարդությունը թոթապելու եւ հբար ու մարդունակ հայու գերբարը վերագերդելու համար Հայաբոգան տաշակցության լիպանի ընդանիքը ու լիպանի հայությունը այսօր գդոնե տաշակցության 132-րդ տարեթարցը ու լիպանանի մեջ տաշակցության հիմնադրության 120-ամյակը դարձյալ ոչ սովորական պայմաններում մեջ անբացատրելի Եվ անընդունելի են այն քաղաքական, ընկերային, ելևմտատնտեսական ու գենցաղային պայմանները, որոնց մեջ կապրին լիբանանցի քաղաքացին ու մեր ժողովուրդը։ Դարիներու թավալումով գուտակված սխալները, բաց թողումները, փտածությունը, պետական քանցի շահագործումը, դասակարգային խրաբատի խորացումը, Մենա շնորները համայնքային տրուչան շահակործումը երկիրը հասցուցին այս կացության։ Լիբանանով շահակրկրված պետություններ եւ անոնց շրջանային գործակատարներ հագարակ փազում փորձելու երբ չգրցան քանդել լիբանանցի ժողովրդին դիմադրականությունը դիմեցին փափուկ քաղաքականության
Ու աստիճան ապար խորաբ ես ուսում նասիրված ծրակրով և հետևողական պծախնդիր կայլրով հարվածեցին լիպանանցին ու լիպանանցի հայ կաղաքացին, արորյա թույն սրսկեցին անոր մտքի մեջ, ստրգացուցին անոր հոգին, զրգեցին զան նույնիսկ ազատ շնչել ու գարելի ութենեն, ու վերջաբես ձունգի պերին զայն, որբեսի գարենան իրագանացնել իրենց մեծաբետական կաղաքականությունը և հարվածել ընդանրապես փոքր և իրավասուրկ ժողովուրդներու ազատ ու անգախ կամքի և ինքնուրույն թիմակեցի բահբանման բնական իրավունքը։ Պաստորեն, բոլորիս կողմէ սպասված ու մերիս կողմէ ցանկացված ժողովրդային ցասումը վիժեցավ ու ժողովրդին ցավը շահագործող գամզայն թարմանելու քարոշչությամբ հանուն փոփոխության աթոռ ապահովված դառնալ սկսան աթոռամարտի ու անմիապան գործունեության փոփոխության հույսն անգամ իր սաղմի մեջ խեղդելով, որոմ սերմանվեցավ մեր հայկական մեր իրականության մեջ ևս, սուտն ու գեղձիկը դարձան առօրյա հրետարապանություն, իրականության ցնենքափոխումը վերածվեցավ այսպես ասած ազատ կարծիքի, հայոյանքը զրբարդությունը, անվանարգումը, վարգապեգումը վերածվեցան ընդունված վարկակիցի։ Հայու և լիպանանցի միջև վաղուց արդեն վերածված պատկանելիության երկվությունը վերարդատրվեցավ հրաբարագային ձևով բռնաթադելով հայուն պատկանելիությունը անդեղի պաշտոնականներով և անմագարտակ անփոխավարությամբ։ Իբր թե արդիականության և ներկային հետ քայլ բահելու նախանցախնդրությամբ հանուն ազատ կարծիքի և մարդու իրավունքներու մեր մեջ ներմուծվեցան ու կշարունակեն ներմուծվիլ հայկական արժեքներու խոդոր համեմատող այլ երևույթներ, որոնք պարզապես անուշով պատված թույն են մեր ժողովուրդը մոլորեցնելու մեր երիտասարդությունը իր բնական բարունագեն և միջավայրեն դուրս բերելու, ժողովուրդը հայ եկեղեցի են, հայ դպրոց են, հայ ակումբ են, հայկական ավանդներ են հերացնելու ու վերջապես մեզ բոլորս ստրկացնելու և մեր իսկական թադը հետապնդելու վճակամությունը քանդելու համար։ Կասկածելի քայլերով և բացառապար ոչ հայկական կողմերու օգուտ բերող միջոցներով հարվածելու համար հայությունը պայքար շղթայազերծվեցավ հայկական գուսակցություններուն թեմ, ձեր թեմ գարելի բոլոր միջոցներով անխնա և ամենօրյա պայքար հարվածելու տաշակցությունը, որտև գիտեն, քաչ գիտեն, թե տաշակցությունը հարվածելով գարվածեն լիպանանի հայությունը, գարվածեն միջին արևելքի հայությունը, գարվածեն Սպիրկը և Սպիրկ Հայաստան միասնությունը։ Եվ իմը հարց կուտանք, թե ինչու այս բոլորը և ով է գլխավոր օգտվողը այս հարցակումներեն, պետք է ճշտենք անունն ու հասցեն կամ հասցեները, թե հասկացողած շատ բարև։ Հագարակ մեր թեն ծծված խոչընդոտներուն ու պայքարի բազմամիսի ձևերու պաստորեն սիրելի ժողովուրդ, մենք միասնապար հաղթեցինք, մինչպես մի ավելի զորավոր քաղաքական ուժեր և քաղաքական պատմական դեմքեր դուրս մնացին խորհրդարանեն, մենք
բահեցինք մեր ներկայացությունը։ Այո, ցավալի է քվեարկողներ ու թիվի նվազումը։ Ցավալի այն պատկերը, որ փաստված է ոչ հայ տեխնատուներ ու քվեարկողներ ու թիվը։ Շահագործելով ժողովրդին անմիջական ցավը, հաջողեցան թերևս դեղմը, էլեկտրականությունը, չուրը, նավահանգիստի պայթումը, աղբը, տրամադրային դակնաբը և նման օրինակ այլ հարցեր ավելի քերագշրող դարձնել, քան համայնքը պահպանելու, երկրի անկախությունն ու միասնականությունը ամրապնդելու, ժողովրդին դևապար ծառայելու, անոր գողքին կանգնելու, հայկական ուրույն թիմակից գրանելու մեր վարկակիցը։ Այո, քնեցին, գաշարեցին, սդեցին, փամփացեցին, սուտը իրականության պես տարածեցին, հսկայական գումարներ ձախսեցին, ու շատ էր, ձախեցին իրենց քվեն, հավատացին, մոլորեցան, և ագամը թե ագամա, գիտությամբ թե անգիտությամբ, ժողովրդի զավակները իրար մեջ հերացնելու ծխտող ազգավնած քաղաքականության չաղացքին չուր լեցուցին։ Ու երբ հաղթեցինք, դարձյալ մեր մոտ եկան, զղջացին, ընդունեցին սխալը։ Իսկ մենք սիրելիներ չենք նեղվիր մեր ժողովուրդին։ Այս ժողովուրդին համար արույն թափած զգուշակցությունը և դևապարանոր ծառայության նվիրված տաշակցությունը քվեով չարժե որեր իր զավակները, ոչ ալ քվեի համար կգադարե իր բարդականությունը։ Մենք մեր ժողովրդին ծառայած ենք ու պիտի ծառայենք, մենք պիտի շարունակենք զորակցիլ մեր ժողովրդին գարիքներուն, ժողովուրդն ալ բարդի քիտակցիլ ու չշահագործել այդ ծառայությունը, արիտը դալ նվազ փախտավոր և ավելիով գարիք ունեցող հայրենակիցներուն։ Մեզի համար զորակցությունն ու օժանդակությունը քաղաքական շահագործումի միտումով գործածվող զենքեր չեն, այլ ռազմավարական ընդրանք ամուր պահելու մեր ժողովուրդը և Լիբանանի հայությունը։ Մենք պիտի շարունակենք մեզի վստահված գործ։ Մեր ժողովրդին վստահությունը այնքան թանկ է, այնքան արժեքավոր, որ մենք չենք կքիր չարախոսության, փամփասանքի, սուտի և չարամնդության թիմաց։ Գիտեք ինչ, մինչև իսկ այս սրահին մեջ այս տոնագադարությունը գադարելու փամփասանք եղավ, դե ավելի լավ չէ սրահին վարձքը ժողովրդին փաշնել։ Բայց պիտի խոսին, շոգեկարգը կկալե։ Իր կյանքի քնով ժողովրդին ծառայելու երդումը գադարող դաշնակցական մարդը չի վախնար անձնական վիրավորանքեն, հայրենիքին կամ վարգաբեկիչ արտահայտությունները։ Դաշնակցության 132-րդ այս տարեդարձին մեր կողքին են Հոյտա բյուրոն, հոմի, հոմենտվերի և ավազկայինի մշակութային և գրթական գետոնական վարչությունները։ Մեզի հետ են Արցախեն Հայաստան, Հարավային Ամերիկա, Հայաստանեն Միացյալ Նահանգներ ու Կանադա, Մոսկվայեն Իրան ու Միջին Արևելյան և Ձոցի երկիրներ, Եվրոպա և Ավստրալիա մեր դաշնակցական գարուցներ ու ներկայացուցիչները, որոնք մեր դժվարին օրերուն անվերաբախ կերպով կանգնեցան Լիբանանի հայության կողքին։ Լիբանանի հայության անվերաբախ և մշտական նեցուկ կանգնեցավ մեր բոլորին սիրելի Արամ Վեհապար Այրապետը, որ առանց խտրության հասավ ու գշարունակ է հասնիլ բոլորին։ Ահա
անկամ եւս կուտանք փաստը, որ լիբարանն ու լիբանի հայությունը ոչ միայն առանցին չեն, այլ միաժամանակ կարևորագույն օղակները մեկը համահայկական միասնության եւ համասկային դիմացության, ի խնդիր մեր ժողովրդի եւ Հայաստանի հավերժության։ Երախտաբարդ ենք բոլորին։ Այս վահուս կխոնարհիմ հիշատակին առջև մեզ մեփաշված բոլոր այն ընկերներուն եւ համագիրներուն, որոնք ամուր պահեցին ավանդը եւ ամրացուցին մեզ։ Վարձ կգադար մեր երեց ընկերներուն, որոնք տարբեր ժամանակներուն հանցն արին դաշնակցության լիբանանի նավը խաղաղ նավահանգիստ հասցնելու։ Ու գոչ կուղեմ մեր երդասարտության, լիբանանի այ երդասարտության, մնացեք ամուր, մի վհադիկ, մի մոլորիկ, ամուր պահեցեք ձեր հավատքը, մեր ժողովուրդը գարիք ունի ձեր հեպքին, ձեր աշխատանքին, ձեր պազուգին, մեր ժողովուրդը գարիք ունի ձեր նորարար, բայց ազգայնաշունչ մտածումներուն։ Իմաստություն ունեցեք ճիշտ ուղին ընդրելու, հայն ու հայկականությունը ձեր գիզագետը դարձնելու, մեր ազգային հասարակական կյանքը ձեր գործատաշտը ընկալելու։ Դռները բաց են, մշակելի շատ բան կա, հողը դարածուն է, եկեք, աշխատեցեք, ապական ձերն է։ Իսկ դաշնակցական իմ ընկերներուս, շնորհավոր ձեր դոնը, միասին զորավորենք, ընկերներենք վստահաբար դաշնակցության մեծ ընտանիքին զավակներ, միասապար ուխտած ենք ծառայել դաշնակցության ճամփով մեր ժողովրդին։ Դաշնակցականի մեր երդումը բարդավորեցնող է եւ մեր ուսերուն հավելյալ պատասխանատվություն տնող։ Ժողովուրդը գարիք ունի մեզի, լիբանանը գարիք ունի մեզի, հայրենիքը գարիք ունի մեզի, ով որ քաչ է, ինչ կսպասե։ Ու վերջապես 132 տարեկան մեր կուսակցության ժառանգորդներս, այս տոնին գվերանորոգենք մեր ուխտը հավաքական ճիքով, հավաքական պայքարով, եսի ոտնագոխումով եւ մեր տեսլականի իրագործումը գիզագետ դարձնելով միասապար հաղթելու։ Այլ ելք չունինք, բարդավորենք շարունակել քոյութեական այս կրիվը եւս, պիտի չդկարանանք, պիտի չընգրկինք, պիտի հաղթենք, պիտի հաղթենք մեր ձևով, դաշնակցականի խիզախությամբ, դաշնակցականի ոճով եւ ոչ թե բարդության եւ հանցնածության դանով հաղթելու ենքի գեղձիքով։ Գեցե դաշնակցությունը, գեցե ամբողջական ու ողջ